Բարև ձեզ, ժամը 17-ն է, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումը ես Հայկ Նավասարդյանն եմ։ Արցախի հին թաղեր եւ խծաբերդ համայնքները Եռակողմ փաստաթուղթը ստորագրելու պահին հայկական վերահսկողության տակ են եղել եւ այդպես է շարունակելու են մնալ։ Այդ տարածքում արդեն տեղակայվել են ռուս խաղապահները։ Հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նաեւ նշել. Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանները մնացել են եւ կմնան անձեռն մխելի։ Սահմանային վերջին դեպքերին գերիների փոխանակման ու հրաժարականի թեմային վարչապետը անդրադարձել է այսօր տեսաուղերձում։ Վերջին մի քանի օրերի ադրբեջանական ագրեսիան ռազմական իրադրության ամենալուրջ սրումն էր Եռակողմ հայտարարության ստորագրումից հետո։ Հին թաղեր եւ խծաբերդ համայնքները փաստաթուղթը ստորագրելու պահին հայկական վերահսկողության տակ են եղել եւ այդպես էլ շարունակելու են մնալ, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայկական կողմն ունի 6 վիրավոր, այս պահին էլ ճշտվում են այլ ուժասների մասին տեղեկությունները։ Ճշտվում են, որովհետեւ որոշ տեղանքներ այս պահին անմատչելի են, պարզաբանում է Փաշինյանը։ Փաստն այն է, որ շաբաթ եւ կիրակի օրերին խաղապահ ուժերը տեղակայվել են այնտեղ, ինչպես նաև հրապարակել են իրենց պատասխանատվության գոտու թարմացված քարտեզ, որտեղ ներառված է նաև խծաբերդ, թաղավարդ, գյուղերի այդ շրջակա եւ հարուստ տարածքը։ Իհարկե Ադրբեջանի կողմից ձեռնարկված գործողությունները ունեն բացահայտ բնույթ, բայց այն ուղղված է նաև Արցախում ռուս խաղապահների ներկայության արժե զրկման։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ խոսք չի եղել Զանգելան եւ Կուբաթլու շրջանների մասին, բայց փաստացի այդ հատվածների 90%-ից ավելին եղել է Ադրբեջանի վերահսկողության տակ, ասում է վարչապետը։ Այդ շրջաններում պետք է լինի սահմանային գծերի ճշգրտում, ինչը կիրականացվի առաջիկա շաբաթվա ընթացքում։ Կրկին ուզում եմ ընդգծել, որ նոյեմբերի 9-ի հայտարարության իրագործման որևէ փուլում Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանները մնացել են եւ կմնան անձեռնմխելի։ Այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանների անխախտելիության սկզբունքը որևէ կերպ չի կարող կասկածի տակ դրվել։ Բայց այս չլուծված հարցերը պետք է լուծել սառը հանդարտ աշխատանքով։ Սյունիքում եւ Հայաստանի մյուս սահմաններին հայտարարությունից հետո մինչ օրս ռազմական առումով հանգիստ է եղել, ընդգծում է Փաշինյանը։ Հրատապ հարցերից է գերիների խնդիրը։ Փաշինյանի խոսքով մոտ է գերիների վերադարձի գործընթացի մեկնարկը։ Շատ շուտով մենք սպասում ենք մեր գերիների պաշտոնապես հաստատված խմբի վերադարձի մեկնարկին։ Մեր մտածումը հետեւյալն է. Այս փուլում պիտի սկսենք վերադարձնել այն գերիներին, որոնց գերեվերված լինելու փաստը հաստատված է պաշտոնապես Ադրբեջանի եւ Կարմիր Խաչի կողմից, որից հետո ավելի շատ կենտրոնանանք գտնվելու վայրը անհայտ մեր եղբայրների փնտրտուքի վրա, որոնց մի մասը հնարավոր է գերեվարված լինել։ Սա նույնպես շատ բարձ գործընթաց է եւ այստեղ էլ ակնկալում եմ մեր քաղաքացիների առավել եւս գտնվելու վայրը անհայտ մեր եղբայրների, ընտանիքների, անդամների ըմբռնումը։ Նոր թափով պիտի տեղի ունենա նաեւ զոհվածների մարմինների փնտրտուքը եւ չճանաչված մարմինների ճանաչման գործընթացը, եւ ամեն ինչ արվում է այս գործընթացը օր առաջ ավարտելու համար, բայց ցավոք մինչեւ տարեվերջ չեն կարողանա այն լրիվ ավարտել։ Վարչապետն անդրադառնում է նաև իր հրաժարականի մասին լուրերին եւ հստակեցնում, շարունակելու է կատարել վարչապետի պարտականությունները եւ ժողովրդի կողմից տրված կարգավիճակից կարող է հրաժարվել միայն ժողովրդի կամ արտահայտման հավաստի արդյունքների հիման վրա։ Ուզում եմ կրկին ընդգծել, որ այսօրվա թիվ 1 խնդիրը Հայաստանի շուրջ անվտանգության միջավայրի կայունացումն է եւ մենք հետեւականորեն գնալու ենք այս ճանապարհով։ Եվ ելի վերադառնալով ներքին իրադրությանը, կրկին ուզում եմ ընդգծել, որ կան որոշ պրոցեսներ եւ գործընթացներ, որոնց նպատակը ակնհայտ հայտորեն ժողովրդին, մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ընդհանուր առմամբ պրոցեսներից դուրս թողելն է եւ փակ սենյակներում, բարձրաշխարհիկ միջավայրերում խնդիրներ լուծելը։ Իհարկե սա անընդունելի է եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, ինչպես եղել, այնպես էլ շարունակելու է մնալ իշխանության եւ իրադրության տերը Հայաստանի Հանրապետությունում, եւ ես ուզում եմ ասել, որ
ինձ համարում եմ նաև այդ իրողության երաշխավոր։ Պատերազմի ավարտից հետո 40-րդ օրը դեկտեմբերի 19-ին երկրում կհայտարարվի երրորդ սուկ, նշեց Փաշինյանը։ Միաժամանակ կկազմակերպվի հիշատակի երթ հանրապետության հրապարակից դեպի Եռաբլուր։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։ Երրորդ սուկ կհայտարարվի նաև Արցախում։ Նախագահարայի Քարությունյանը տեղեկացնում է, որ Հայաստանի վարչապետի հետ պայմանավորվել են դեկտեմբերի 19-ին երկու հանրապետություններում ոգեկոչել հայրենիքի պաշտպանության համար զոհված մեր նահատակների հիշատակը։ Նրանց անունները հավետ մնալու են մեր սրտերում և հայոց պատմության էջերում, պարտավորեցնելով մեզ հետագայի երթում շարունակել հայրենանվեր գործը։ Ուստի այն լինելու է ցավի, հպարտության ու պարտավորության սուկ հայազգի համար, գրել է Արայիկ Հարությունյանը։ Երևանում Բաքվից Երևան են եկել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներ Ստեֆան Վիսկոնտին ու Էնդրյու Շոֆերը կայացել է հանդիպում արտգործնախարարի ու վարչապետի հետ։ Նիկոլ Փաշինյանը դիվանագետների հետ հանդիպմանը կարևոր է համարել այցը տարածաշրջան, անհրաժեշտ է համարել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում բանակցությունների վերականգնումը, հիմնախնդրի կամարտահայտման կարգավորման նպատակով։ Որպես առաջնահերթություն վարչապետը ընդգծել է Արցախի կարգավիճակի հստակեցումը, հաշվի առնելով արցախցիների ինքնորոշման իրավունքի իրացման սկզբունքը, Արցախի Ադրբեջանի կողմից գրավված տարածքների դեօկուպացիան, արցախահայության սեփական բնակավայրերի անվտանգ վերադարձի համար պայմանների ապահովումը, կրոնական ու մշակութային ժառանգության պահպանումը։ Կառավարության ղեկավարը դատապարտել է համարել Ադրբեջանի կողմից ԵԱԿ-ում հայտարարությամբ ստանձնած պարտավորությունների խախտումը, ինչի դրսևորումն էին դեկտեմբերի 11-ին և 12-ին տեղի ունեցած սադրիչ գործողությունները։ Արցախյան պատերազմի ավարտից 1 ամիս հետո առաջին անգամ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները ժամանել են տարածաշրջան։ Կազմն ամբողջական չէ միջազգային միջնորդներից, Ռուսաստանը ներկայացնող Իգոր Պոպովը չի ուղեկցում իր մյուս երկու ամերիկացի ու ֆրանսիացի գործընկերներին։ Մինչև Երևան գալը Ստեֆան Վիսկոնտին ու Էնդրյու Շոֆերը Բաքվում էին, շաբաթ նրանց ընդունել էր Ադրբեջանի նախագահն ու արժանացրել ոչ այնքան ջերմ ընդունելության։ Հայաստանի արտգործնախարարի հետ հանդիպման եկած դեսպաններից փորձեցինք ճշտել, ինչպես են գնահատում Ալիևի հայտարարություններն ու մեղադրանքները։ You were in Baku before visiting army Yerevan. Պարոն Դեսպան, դուք Բաքվում էիք, որտեղ Ալիևը հայտարարեց, որ ձեզ չի հրավիրել, ինչ կարող եք ասել, որն է եղել ձեր արձագանքը։ Նա մեղադրեց Մինսկի խմբին Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում անգործության համար։ Մենք գնում ենք արտգործնախարարին հանդիպելու։ Ինչ հարցեր եք քննարկելու նրանց հետ։ Լուրերի հարցը ֆրանսիացի համանախագահ Ստեֆան Վիսկոնտին անպատասխան թողեց, միջազգային միջնորդները բարձրացան վերև, փակ դռների հետևում հանդիպումը տևեց 2.5 ժամ։ Ավելի ուշ արդեն պաշտոնական հաղորդագրությամբ արտգործնախարարությունից հայտնեցին Մինսկի խմբի համանախագահողների, ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի, նաև Երևանում Ռուսաստանի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատարի հետ Արայ Վայզյանը քննարկել է հրադադարին հաջորդած զարգացումները։ Նախարարը վերահաստատել է հայկական կողմի սկզբունքային դիրքորոշումը, որ արցախահայության իրավունքների ու շահերի հասցեագրումը պետք է տեղի ունենա նախև առաջ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո խաղաղ գործընթացի շրջանակում։ Որպես հայկական կողմի առաջնահերթություն Արայ Վազյանն ընդգծել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հիման վրա Արցախի կարգավիճակի հաստատումը, Արցախի Ադրբեջանի կողմից գրաված տարածքների դեօկուպացիան, արցախահայության սեփական բնակավայրեր անվտանգ վերադարձի համար պայմանների ապահովումը և կրոնական և մշակութային ժառանգության պահպանումը։ Նախարար Այվազյանն ընդգծել է Ադրբեջանի ԵԱԿ-ում հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները խախտելու դեպքերը, որպես օրինակ մատնանշել նախորդին արցախա-ադրբեջանական շփման գծում սադրիչ գործողությունները, որոնք իրականացվել են համանախագահների տարածաշրջան այցելելու օրերին։ Անդրադառնալով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության տարբեր մակարդակներում հնչող հայտարարություններում հայատեյացության խոսքին, նախարարը շեշտել է. դրանով եւս մեկ անգամ ապացուցվում է Բաքվի անկարողությունը կառուցողաբար ներգրավելու խաղաղ գործընթացին եւ ժարվելու ուժի և ուժի սպառնալիքի դիրքերից հանդես գալու քաղաքականությունից։ Համանախագահողներին նաև վարչապետ Փաշինյանն է ընդունել նրանց հետ հանդիպման համար, Երևանում է նաև Արցախի նախագահը, սակայն Հարությունյանի և Մինսկի խմբի հանդիպումը չի կայացել հայկական կողմի նախաձեռնությամբ։ Արայիկ Հարությունյանի խոսնակ Վահրամ Պողոսյանն Արմեն Պրեսին հայտնել է, որ պատճառը ոչ լիարժեք ձևաչափն է, այն հանգամանքը, որ ռուս համանախագահը տարածաշրջանային այցին չի մասնակցում։ Անուշ Մուրադյան, Էդգար Դավթյան, Լուրեր։
Համանախագահների ժամանման կապակցությամբ ազգային ժողովրդավարական բևեռ խումբը Գարեգին Նժդեհի հուշարձանի տարածքից երթ է իրականացրել դեպի արտաքին գործերի նախարարություն։ Կազմակերպիչները կոչ են անում Արցախյան հակամարտության լուծման գործընթացը վերադարձնել Մինսկի խմբի ձևաչափ։ Շաբաթ Բաքվում համանախագահներին կոչ ընդունեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, հայտարարելով, որ Մինսկի խումբը ոչ մի դեր չի խաղացել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում և որ ինքը չի հրավիրել նրանց Բաքու։ Շնամու հայեցողությանը թողնելու տարբերակից շատ ավելի նախընտրելի է և խաղության, ավտանգության որոշակի երաշխիքներ է պարունակում։ Այդ պատճառով մենք կենսական անհրաժեշտության հարցերը լուծելու համար պետք է ամեն ինչ անենք, որպեսզի գործընթացը տեղափոխվի նորից Միսկի խմբի ձևաչափ։ Մենք այսօր հավաքվել ենք, որ ժողովրդի, կարող եմ ասել, միստվար մասի կարծիքը փոխանցենք գոնե եռանախագահների երկու ներկայացուցիչներին, առ այն, որ իրենք պիտի ավելի մեծապես ներգրավեն և ավելի արդյունավետ աշխատանք լինի։ Արցախում հայկական մշակութային ժառանգության պահպանման հարցերի գերիների փոխանակման գործընթացի շուրջ փոխվարչապետ Տիգրան Ավինյանը խոսել է Հայաստանում Եվրոպական միության դեսպան Անդրեա Վիկտորինի հետ հանդիպմանը։ Ավինյանը նշել է, որ ԵՄ-ը ու անդամ երկրների հետ հարաբերությունների խորացումը Հայաստանի արտաքին քաղաքական առաջնայնություններից է։ Զրուցակիցները քննարկել են նաև Արցախի շուրջ վերջին իրադարձությունները։ Փոխվարչապետը գերիների փոխանակման գործընթացի վերաբերյալ նշել է, որ շուտով նոր զարգացումներ են սպասվում։ Կրեմլը անդրադարձել է Արցախում հրադադարի ռեժիմի խախտմանը, Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը նշել է։ Ռուս խաղապահները իրականացնում են իրադրության շուրջօրյա մշտադիտարկում և վերահսկողություն հրադադարի ռեժիմի պահպանման նկատմամբ, շարունակում ականազերծման աշխատանքները։ Թեմային անդրադարձել է Սոնա Աղբալյանը։ Կրեմլը հետևում է Լեռնային Ղարաբաղի իրադարձություններին։ Հայտարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով 5 թաղեր և խծաբերդ գյուղերի ուղղությամբ ադրբեջանցիների հարձակումը։ Ռուս խաղաղապահներն իրենց վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն են վերցրել հրադադարի խախտման պատճառով։ Հաստատվել են շատ օպերատիվ շփումներ, իրավիճակն իսկապես մտահոգիչ էր, բայց այն արագ կասեցվել է։ Տեղեկությունն իսկապես քիչ է, բայց մենք հետևում ենք իրադարձություններին։ Ռուս խաղաղապահները դիտակետեր են տեղադրում Լաչինի միջանցքում։ Դրանք կահավորվում են բլոկպոստ ամրաշինական կառույցներով, որ նախատեսված են զինծառայողներին հրաձգային զենքից և բեկորներից պաշտպանելու և մոտակա տարածքի հսկողությունը իրականացնելու համար։ Ռուս խաղաղապահներն իրականացնում են իրադրության շուրջօրյա մշտադիտարկում և վերահսկողություն հրադադարի ռեժիմի պահպանման նկատմամբ։ Նրանք ապահովում են քաղաքացիական տրանսպորտի երթևեկության և Լաչինի միջանցքով բնակիչների տեղափոխման, պարենի և տարբեր ապրանքների փոխադրման անվտանգությունը, ուղեկցում և ապահովում են վերանորոգող բրիգադների անվտանգությունը։ Արցախում շարունակվում է նաև ականազերծումը։ Ստեփանակերտի օդանավակայանը օրեր անց կարող է շահագործվել։ Պայթյունավտանգիրերի որոնում իրականացվել է տնամերձ ցողամասերում, ճանապարհահատվածներում և օդանավակայանի հարակից տարածքներում։ Մեկ օրում մաքրվել է մոտ 8 հեկտար տարածք, 7 կիլոմետր ճանապարհ, հետազոտվել է 50 շենք, հայտնաբերվել և ոչնչացման համար դուրս բերվել 51 պայթուցիկ նյութ։ Արդեն վնասազերծվել է 4811 պայթուցիկ առարկա։ Սոնա Աղբալյան, Լուրեր։ Մարդու իրավունքների պաշտպան այցելել է Սյունիքի սահմանային մի շարք բնակավայրեր, ծանոթացել սահմանազատումների հետ կապված խնդիրներին։ Արման Թաթոյանը նշել է, որ Ադրբեջանի հետ կապված վեճերը վտանգում են Սյունիքի մարզի բնակիչների կյանքի, ֆիզիկական ու հոգեկան անձեռնմխելիության, սեփականության, սահմանադրական իրավունքները։ Օմբուդսմենը հատուկ ուշադրություն է դարձրել GPS համակարգերի գործումին, որը չի կարող հիմք լինել սահմանազատման համար։ Այն գյուղերը, որտեղ մենք եղանք, այցելեցինք, օրինակ Արավուս, Խնածախ, Խոզնավար և մի շարք այլ գյուղերում, մարդիկ ունեն արոտավայրեր, որոնք անորոշ վիճակ է այս պահին, արդյոք դա իրենց տիրապետության տակ է մնում, թե ոչ։ Դրանից բացի նաև կան մասնավոր տարբեր հողատարածություններ, դրա հետ կապված նույնպես կա անորոշ վիճակ։ Իսկ ակնհայտ է, որ այս հարցը նաև ուղիղ առնչություն ունի մարդու իրավունքների պաշտպանի իրավասության հետ, որովհետև նախ տեղեկություններ ստանալու իրավունքին է առաջվում, դրանից բացի մարդկանց կյանքի առողջության առնչվող կարևորագույն հարցը։ Իսկ Ապարանի մի շարք գյուղերի բնակիչների պաշտպանություն վարչապետ Նիկոլ Փաշինյանի ակցիա են անցկացրել Շենավան գյուղում։ Նշում են, որ քաղաքականությամբ չեն զբաղվում, բայց այս փուլում չեն կարող լռել։ Դեմ են 16 կուսակցությունների դիրքորոշմանը, սատարում են իշխանությանը։ Ակցիայի մասնակիցները քննադատել են արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերին, վստահեցնում են, եթե նրանք շարունակեն պնդել, թե իրենք իբրև Եհովայի վկաններ են, ավելի կոշտ միջոցների կդիմեն։
Ժողովրդի կողմից մերժված մարդիկ եք։ Ո՞վ ես դու, որ մեզի կանգնիս դա ասած բանը։ Աղանդավոր են։ Ես աղանդավոր են, ձեր միլիարդների մեջ են, ձեր միլիարդների մեջ են։ 2000 հոգի մարդ եք հավաքեք։ Ես է ժողովուրդը, տեսեք դե։ Մենք գործող իշխանության կողմն ենք, որտեղ վստահ ենք ուրին։ Վանեսյան Արթուր, այդ քուղած խոսքերի համար աբարանչիկի, դու պատասխան պետք ա տաս, պատասխան, ամոթ քեզ։ Աբարանչին 15 թվականի եղեռնի ժամանակ փոսխով եղանով թուրքի դեմնա առել։ Քո նման չի գնացել, սաման փախե հետ է եկել։ Մենք ոչ մի բան չենք պահանջում Նիկոլից, փող կաշարք, ոչ մի բան։ Ժողովրդի դերով աշնա պետք աշխատի։ Ինչի չեք ուզում ընդրությունները, որ լինի խաղաղ, նորմալ ճանապարհով, որովհետև գիտեք 5% ձեն չեք տանի ժողովրդից, 5% չեք տանի, ձեր բոլոր կուսակցությունները 18 հատ է, միասին այդ 10% ձան չտանեն։ Դադիվանքում վարվող մոմերը գրեթե չեն հանգչում։ Պատերազմի ավարտից հետո երկրորդ անգամ Կիրակի Սուրբ Պատարագ է հնչել հայ հավատացյալների հետ եկեղեցի կանչել նաև ռուս խաղապահներին։ Դադիվանքում է եղել նաև լուրերի նկարանող խումբը։ Քարվաճառը կորցնելուց հետո Դադիվանքի վանական համալիրը երկրորդ անգամ ընդունեց ուխտավորների։ Ուխտագնացության մասին Արցախի թեմը նախապես էր հայտարարել։ Ստեփանակերտի եւ Հարակից գյուղերի բնակիչները ռուս խաղապահների ուղեկցությամբ հասել էին Դադիվանք։ Եկա, որպիսի, այսպես ասած, աղոթքս ուղղեմ առաստուն, որպիսի մեր հողերը, նախ եւ առաջ մեր նահատակված զինվորները, մեր նահատակված տղաների հոգիները լուսավորվի, ու դա ուզեցի հենց Դադիվանքում անեմ։ Հայկական միջնադարյան վանքում Սուրբ Պատարագ մատուցվեց։ Ուխտավորներն ու միաբանները աղոտ բարձրացին Հայաստանի եւ Արցախի խաղաղության նահատակված հայրենիքի հոգու հանգստության համար։ Խորհուրդ տվեցին չհուսահատվել, մնալ անկոտրում եւ անսասան պահել իրենց հավատքը։ Պատարագի մեղեդիները վանքի պատերից ներս էին հրավիրել նաև ռուս խաղաղապահներին։ Մի մասն աղոթում էր հայ ուխտավորների կողքին, մյուսները դրսից հսկում էին, որ հոգևոր արարողությունն առանց միջադեպերի ընթանա։ Եկեղեցականների այս ջերմեռանդ աղոթքը եւ պատարագը եւս մեկ անգամ պիտի հույս ներշնչի մեր ժողովրդին, որ մեր ժողովուրդը լիարժեք կերպով վերադառնան իրենց հայրենի տները։ Եվ Աստված թող օրհնի մեր երկիրը, Հայաստան եւ Արցախ, եւ նշելի այն հանգամանքը, կարեւոր հանգամանքը, որ խաղաղապահները այստեղ իրենց առաքելությունն են մատուցում եւ մի ներդաշնակ, այսպես ասած, մտնոլորտ է ձևավորել վանքի շուրջ։ Երանի նրանց, որ իրենց մեջ ուժ կգտնեն անցնելու նեղ ճանապարհով, Սուրբ Գիրքը վկայակոչելով եւ Աշոտ Երկաթի խաչը բարձրացնելով քարոզեց հոգևորականը։ Նեղ ճանապարհին հաճախ հուսալքվում ենք, կարծելով թե Աստված թողել է մեզ, ասաց հոգևոր հովիվը, խորհուրդ տալով շտկել մեջքն ու քայլել առաջ։ Հիմա Աստված մեզ տանում է իր ձեռքերի վրա եւ խոստացել է, որ պիտի տանի մեզ իր ձեռքերի վրա, եւ Աստված երբեք իր ուխտը չի դրժում իր ընտրած ժողովրդի հետ սիրելիներս։ Հոգևորականներն իրենց ծառայությունն են մատուցում, իսկ ռուս զինվորները կատարում իրենց խաղաղարար առաքելությունը, հեռու պահելով վանական համալիրը բարբարոսի հարձակումից։ Ադրբեջանական զինվորները փորձում են ինչ-որ ձևով հոգեբանական ճնշումներ իրագործել, բայց դա չի ստացվում։ Վանականները փորձում են փրկել նաև Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու հոգևոր արժեքները, եթե դեռևս պահպանվել են։ Բանակցություններ են սկսել խաղաղապահների հետ հոգևոր ժառանգության գոնե փրկված մասը եկեղեցուց դուրս հանելու համար։ Ամեն օր մենք իրենց խնդրում ենք դրա համար, ամեն օր մենք փորձում ենք իրենց հետ խոսել եւ բացատրել նաեւ թե ինչպես գնալ մեր առաջնորդարան, այնտեղ մենք սրբություններ ունենք, ինչպես կարելի է հանել եկեղեցու սրբությունները, սակայն արդեն երկու շաբաթ է մենք մեր փորձերը ձախողում են, որովհետեւ ադրբեջանցիները չեն թողնում, որ ռուս խաղապահները այնտեղ մտնեն եւ մեր սրբությունները հանեն։ Իսկ Դադիվանքում մոմերը գրեթե չեն մարում, երբ ուխտավորներ չկան, վանքի լռությունը խախտում են ռուս զինվորները, մոմ են վառում, աղոթում, երբեմն էլ հայ հոգևորականների օրհնությունը հայցում։ Հայկ Հուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։
Կառավարությունը շարունակում է աջակցության ծրագրերը։ Կրթության ոլորտը ևս ուշադրության կենտրոնում է։ 44-օրյա պատերազմում զոհված, հաշմանդամություն ստացած և մարտերին մասնակցած զինծառայողների ու նրանց երեխաների ուսման վարձը պետությունը կփոխհատուցի։ Ծրագիրը կշարունակվի նաև 2021-ի առաջին երամսյակում։ Կառավարության հերթական աջակցությունը մարտական գործողությունների մասնակիցներին։ Գործադիրը պատրաստ է մասնակի կամ ամբողջական փոխհատուցել մարտական գործողություններին մասնակցած հերթապահություն իրականացրած առաջին, երկրորդ և երրորդ կարգի հաշմանդամություն ստացած զինծառայողների, ինչպես նաև զոհված զինծառայողների երեխաների ուսման վարձերը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն արդեն տեղեկացրել է բուհերին ու միջին մասնագիտական հաստատություններին սկսել դիմումների ընդունումը։ Պետք է համապատասխան տեղեկանք մարտական գործողությունների մասնակցության հանգամանքը հավաստող ներկայացնեն ուսումնական հաստատությանը։ Եթե շահառուն մարտական գործողությունների մասնակցի երեխա է կամ ամուսին, անհրաժեշտ է նաև ներկայացնել ծննդյան կամ ամուսնական վկայականը, գործընթացը բարդ չէ, ասում է ոլորտի պատասխանատուն։ Նախատեսվում է, որ սպահանջ, այսինքն ինչքան հայտ ձևավորվի, որոշակի պարբերականությամբ կլինի մեկ շաբաթյա կամ 10-օրյա ուսումնական հաստատությունները անվանացանկերը կտրամադրեն նախարարությանը և արդեն պայմանագրերի միջոցով ֆինանսական միջոցները կփոխանցվեն բուհերին։ Բուհը մասնավոր է թե պետական ուսման ձևը, առկա թե հերակա աջակցությունից կարող են օգտվել ծրագրի շահառու համարվող Հայաստանում գործող բոլոր ուսումնական հաստատությունների ուսանողները։ Վահե Կոստանդյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր։ Այժմ մարզական նորությունները կներկայացնի Գևորգ Ղազարյանը։